Հարցս ուղղված է Նիկոլ Փաշինյանին։ Վերջերս Ազգային ժողովում ես առիթ ունեցա բարձրաձայնելու բեռնափոխադրողների եւ մեր տնտեսվարողների խնդիրների մասին, որոնք որ պարբերաբար առաջանում են Վրաստանի Հանրապետությունում։ Մասնավորաբար կոնյակ արտադրողների, գյուղատնտեսությամբ զբաղվող այլ մեր հայրենակիցների եւ արտահանման եւ ներմուծման խնդիրների մասին, որը առաջացնում է մեր հայրենակիցների վրդովմունքն ու դժգոհությունը։ Ինձ բազմաթիվ նամակներ, դիմումներ, տեսանյութեր են ուղարկում այն մասին, որ մեր հայրենակիցները կեղեքվում են հենց այդ ճանապարհին եւ ստիպված են լինում շաբաթներով, ամիսներով հերթի կանգնել եւ մինչեւ այդ հարցերը չեն լուծում նյութական շահագրգռվածության դիմաց, այդ բեռները տեղ չեն հասնում։ Եւ այստեղ կառավարությունը անտիրության է մատնել, կներեք այս բառիս համար, մեր հայրենակիցներին եւ ուզում եմ ուղիղ հարցս ուղղել ձեզ։ Ասում եք, որ շատ լավ հարաբերություններ ունենք Վրաստանի հետ, շատ փոխվստահելի հարաբերություններ ունենք։ Դուք այս հարցը քննարկել եք վրացի ձեր գործընկերոջ հետ, մասնավորաբար գիտեմ, որ հանդիպում եք ունեցել Վրաստանի Հանրապետության վարչապետի հետ, դուք իրեն այս հարցը տվել եք, ասել եք, որ ինչն է պատճառը, որ մեր տնտեսվարողները մեղմ ասած խոչընդոտների են հանդիպում եւ այս հարցը երբ պիտի հիմնովին լուծվի եւ մենք ինչ պիտի փոխանցենք մեր հայրենակիցներին, մեր տնտեսվարողներին։ Ցանկանում եմ, որ այս հարցին շատ ուղիղ եւ հստակ պատասխան ստանամ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Մենք մեր օրակարգի բոլոր հարցերը քննարկել ենք, թե տնտեսական, թե քաղաքական, թե տրանսպորտային եւ թե մնացած բոլոր, եւ եկել ենք կոնկրետ եզրակացությունների, պայմանավորվածությունների, աշխատանքի հետագա կազմակերպման համար, եւ բնականաբար բոլոր հարցերը քննարկել ենք եւ բոլորի հետ կապված կոնկրետ պայմանավորվածություններ ենք ձեռք բերել։ Արձագանք, պարոն Դանիելյան։ Պարոն Փաշինյան, ես ուզում եմ շատ ուղիղ ասեք, դուք այդ հարցը բարձրացրել եք, որ մեր տնտեսվարողները կաշառքի դիմաց ամիսներ, օրեր շարունակ, ամիսներ շարունակ կանգնում են այնտեղ ձնի, բքի, անձրևի, եղանակային պայմանների, լինում են նաև, որ ամիսներ ա տևում այդ, եւ կրկնում եմ, նյութական շահագրգռվածության դիմաց հնարավորություն ա լինում, այսինքն ուղիղ ասել եք այս մարդկանց, որ մենք Հայաստանի Հանրապետության իշխանությունները այս խնդիրը տեսնում ենք, այս խնդիրը կա, ի վերջո երբ է այս հարցին լուծում տրվելու, եւ մենք իրավունք ունենք, բացի նրանից, որ տեսնենք, որ դուք շատ բարձր տրամադրությամբ թմբուկ եք խփում, ես նայեցի այդ դրվագները, շատ լավ է, բայց դրանից զատ մեր քաղաքացիները ուզում են հասկանալ, ի վերջո այս խնդիրները հստակ լուծում ստանալու են, թե չէ, այդ հարցը ուղիղ դուք տվել եք, թե չեք տվել։ Պարոն Դանիելյան, ոչ մի անակնկալ չկա, որ դուք ոչ թե հարց եք տալիս, այլ սադրանքով եք զբաղված։ Եթե դուք ունեք կոնկրետ տեղեկատվություն, ես ուզում եմ իմանալ, թե երբ եւ որ իրավապահ մարմնին եք դիմել։ Այսինքն ձեր սադրանքներով ես կարծում եմ, որ դուք ուզում եք պրոբլեմներ ստեղծեք, որ հետո գաք էլի այդ պրոբլեմների մասին խոսեք, հետո նոր սադրանքներ անեք, հետո ավելի բարձր խոսեք այդ սադրանքների մասին։ Դուք ասացիք ինչ մենք կարող ենք փոխանցել մեր, չգիտեմ ինչ ասացիք, դուք ոչ մի բան չեք կարող փոխանցել, որովհետև դուք փոխանցելու ոչ մի բան չունեք։ Կառավարությունը ապահովում է Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետության տրանսպորտային արտահանման եւ ներմուծման խնդիրները, իսկ եթե դուք այլ ինֆորմացիա ունեք, իրավապահներին պետք է դիմեք, իսկ եթե մինչեւ հիմա չեք դիմել, ուրեմն դուք պարզ պրովոկացիայով եք զբաղված, ուրիշ ոչ մի բանով։ Բոլոր այն հարցերը, որ Հայաստանի եւ Վրաստանի օրակարգում կա, բոլոր հարցերը քննարկվել են։ Շնորհակալություն։